Մանկրչյան։ Իրինա Մանկրչյան, Հանրային Հեռուստաընկերություն, հարցս ուղղում եմ Իրանի արտաքին գործերի նախարարին, պարոն նախարար, իրանական կողմը բազմիցս հայտարարել է տարածաշրջանում աշխարհաքաղաքական իրողության փոփոխությունների եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ցանկացած ոտնձգության անթույլատրելիության մասին։ Դուք ռոպեներ առաջ եւս մեկ անգամ այդ մասին ընդգծեցիք։ Նաև տեղյակ ենք, որ այս տարվա հուլիսին Թուրքիայի եւ Ռուսաստանի նախագահների հետ հանդիպումների ժամանակ Իրանի Իսլամական Հանրապետության գերագույն առաջնորդ Ալի Խամենեի հայտարարություններին, միևնույն ժամանակ ադրբեջանական կողմը շարունակում է իր ռազմատենչ հայտարարությունները եւ նաեւ ագրեսիվ գործողությունները։ Այս բարդ իրավիճակի հանգուցալուծման համար ձեզ ո՞րն է իրանական կողմի դերը լինելու։ نقش ایران در واقع برای حل این موضوع و در واقع روی کرد چی هستش؟ رئیس جمهور آذربایجان به طور رسمی در گفتگوهای دیپلماتیک آذربایجانی نخاگاه مرگرگری باشتوناکان خیقابر نریت هاندیپمان هد هستاکورن نشله ور نمان متادر چونن Եվ աշխարհագրական փոփոխություններ տարածաշրջանում եւ սահմանային որևիսե փոփոխություն տարածաշրջանում չեն հետապնդում եւ չեն ցանկանում իրականացնել։ Մենք ամենաբարձր մակարդակներում տարածաշրջանի աշխարհաքաղաքական եւ նաեւ սահմանների փոփոխման հետ կապված համապատասխան զգուշացումները իրականացրել ենք։ Իրանի Իսլամական Հանրապետությունը ունի եւ հնարավորություն ունի խոչընդոտելու եւ դիմակայելու ցանկացած նման գաղափարի իրականացնելու ուղղությամբ։ Շնորհակալություն եւ երրորդ հարցը մեր իրանցի գործընկերներից, խնդրեմ այս կողմից։ Բիսմիլլահիր ռահմանիր ռահիմ, սալամ արձ կունեմ խիդմաթե շումա։ Հանունասուն ողջունում եմ։ Իրանի վազիրի մոհտարեմ խորոջի Արմենիստան Հասան Նիասեմ ազ Պարոն Հասանյան, դանեշու անունով Հեռուստան գերությունից, հարցս ուղղում եմ հարգարժան պարոն Միրզոյանին։ Ռավանդ օդիսոզի կը բեյն արջումհուրի Արմենիստան ու ջումհուրի Թուրքիե սոլ 2019 հաշվի առնելով 2019 թվականից Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը, ուզենայի իմանալ, ինչ առաջընթաց կա այդ կապակցությամբ, նամանավանդ հաշվի առնելով Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին եւ նաեւ վերջին այս իրենց բանակցությունների ընթացքում իրենց հայտարարությունը Ադրբեջանին աջակցելու կապակցությամբ, ուզում եմ իմանալ, ինչ փուլում է եւ ինչ ակնկալիքներ կա։ Շնորհակալ եմ հարցի համար, իսկապես տարածաշրջանային աշխարհական պատկերի համար նաեւ այս հարցն է կարեւոր։ Գիտեք, որ երկու երկրները նշանակել են իրենց հատուկ ներկայացուցիչներին, որոնք արդեն 4 հանդիպում են ունեցել եւ վարարկական քննարկումներ են ունեցել երկու երկրների միջև, Հայաստանի եւ Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ երկու երկրների միջև փակ սահմանը, Թուրքիայի կողմից փակված սահմանը բացելու ուղղությամբ։ Նաև ուզում եմ նշել, որ այս ընթացքում ես Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հրավերով մասնակցել եմ Անտալիայի դիվանագիտական ֆորումին, նաև Պրահայում, որի մասին քիչ առաջ խոսում էինք, մի քանի օր առաջ տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Թուրքիայի նախագահի հանդիպումը։ Պետք է ասեմ, որ գործընթացը համարում եմ դրական եւ իսկապես ուղենիշ հարաբերությունների հաստատումն է եւ սահմանի բացումը։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ Թուրքիայի մեր զրուցակիցները պետք է ավելի ու ավելի քիչ այս գործընթացը կապեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցային գործընթացի հետ, եւ հակառակը պետք է գիտակցեն, որ Հայաստան-Թուրքիա երկխոսության հաջողությունը կարող է իր դրական ազդեցությունը գործել Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացի վրա։ Կրկին ուզում եմ ասել, որ երբեմն հարցերի վերաբերյալ հնչում են արտահայտություններ, որոնք հիմք են տալիս մտածելու, որ օրինակ, չգիտեմ, նույն Թուրքիան գուցե
էքստրատերիտորիալ կարգավիճակով միջանցքի բացման հարցում ավելի շահագրգիր է, քան օրինակ Ադրբեջանը։ Կրկնում եմ, Թուրքիայի ավելի կառուցողական դիրքորոշումը Հայաստան-Թուրքիա գործընթացում հակառակ իր դրական ազդեցությունը կթողեր Հայաստան-Ադրբեջան գործընթացի վրա։